Երեկոյան վնասվածքների նռնակի պայթյունի հետևանքով վիրավորվել է։ Դեպքը տեղի ունեցել մարտի 1-ի երեկոյան 21:18-ին։ Կլինիկական մահ է տարել մարտի 2-ին 3:30։ Հետմահու ստացել է մայորի կոչում։ Գրիգոր Գևորքյանը մահացել է ժամը 21:30-ին Լեո Պարոնյան խաչմերուկի վրա դիպուկահարի կրակոցից։ Սամվել Հարությունյանը մահացու վիրավորվել է Մաշտոցի գետնանցումի վրա ԱԿՍ տեսակի ավտոմատի կրակոցից։ Զաքար Հովանեսյանը զոհվել է ժամը 1:30-ին մարտի 2-ին Մաշտոցի շուկայի դիմաց Մակարով տեսակի ատրճանակի կրակոցից։ Մեծարգո պարոն վարչապետ, մեծարգո պարոն նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, մարտի 1-ի զոհերի սիրելի հարազատներ, հարգելի գործընկերներ, այսօր 2008 թվականի մարտի 1-ից 15 տարի անց մենք մասնակից ենք մարտի 1-ի իրադարձություններին, մարտի 1-ի զոհերին նվիրված այս հուշարձանի բացմանը։ Մարտի 1-ի խորհուրդը մեզ մի դաս է տալիս, կարծում եմ, դաս, որ երբևէ իշխանությունը և ժողովուրդը բաժանարար գծեր չպետք է ունենան, և երբ իշխանությունն ու ժողովուրդը այդ գծերն ունեն, դա հանգում է ոչրագործությունների, ինչպիսին է մարտի 1-ը։ Ես ուզում եմ հրավիրել պան Ալբերտ Վարդանյանին, ով քանդակագործն է, ով հեղինակն է այս հուշարձանի, և խնդրել նրան 1-2 խոսքով նկարագրել, թե ինչի մասին է այս հուշարձանը։ Խնդրեմ, պան Վարդանյան։ Նա արվել է իսկ սրտե, որովհետև է ցավը լրս ենք ավրել։ Բավականին բարդ և դժվարին աշխատանք էր, որ կատարվեց իմ և իմ ընկերների կողմից, որոնք ինձ շատ օգնեցին, աջակցեցին, և արդյունքում ստացանք այն, ինչ այսօր բոլորս տեսնում ենք։ Սա ծանր է իմ կողմից, մեր բոլորի կողմից, մեր ժողովրդի, մեր իշխանություններին, որ այլևս չունենանք նմանատիպ օրեր, այլևս չտեսնենք նմանատիպ զոհեր։ Եթե ինչ-որ բան լինելու է, հակամարտություն, հակասություններ, թող լինի գաղապարագը։ Խարացում եմ մեզ և զոհերի հարազատների կրկին անգամ, և թող սրանով հարադրեն բոլորը այս հուշարձանով, և կարողանանք ապրել ավելի հանգիստ համերաշխ։ Շնորհակալություն հուշարձության համար, շնորհակալություն։ Խոսքը տրվում է Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Փաշինյանին։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի ներկաներ, մարտի 1-ի զոհերի ընտանիքների հարգարժան անդամներ, մենք այսօր ոգեկոչում ենք մարտի 1-ի զոհերի հիշատակը և վերհիշում ենք մարտի 1-ի իրադարձությունները և նախորդող իրադարձությունները։ Ես ընդհանրապես նախկինում էլ, հիմա էլ ուզում եմ ընդգծել, որ մարտի 1-ը ամենևին էլ սքի օր չէ, ես ուզում եմ սա ընդգծել, որովհետև իհարկե մենք սքում ենք զոհերի փաստը, ոգեկոչում ենք նրանց հիշատակը, բայց իրականում մարտի 1-ը շատ ավելի լայն համատեքստ ունի, և մարտի 1-ի զոհված մեր եղբայրների կյանքի, պայքարի խորհուրդը բոլորովին ուրիշ բանի մասին է։ Ես վերջերս 2021 թվականի խորհրդանական ընտրություններից
amichapes heto, amenatarbej harthaknerum, arithuneca aselu, vor Hayastani patmutyan mech arachin ankam e, yerpor entrutyunnere voch te nerkhakhakan chknajami patjar en darnum, ayl nerkhakhakan chknajama haghtarelu michots. Sa ast eyutyan naev im anznakan hetevutyunnern en Marti Meki, 2008 թվականի Marti Meki, իրադարձություններից, որովհետև գիտեք, որ ես անձամբել շատ էականորեն ներգրաված եմ եղել այդ իրադարձություններին, եւ հետեւությունը դրանում է, որ իրականում Marti Meki 2008 թվականի ժողովրդավարության պակասի կամ բացակայության մասին էր, ժողովրդի ազատ կամ արտահայտությունը խոչընդոտելու, կոտրելու deformațnelu, նրան արտահայտվելու եւ որոշումներ կայացնելու հնարավորությունից զրկելու մասին էր եւ մարտի 1-ի խորհուրդը հենց այսպես մենք պետք է ընկալենք եւ առնվազն այդ մասով մարտի 1-ի պայքարը զողողությունները հասել են իրենց նպատակակետին որովհետեւ այսօր Հայաստանի Հանրապետությունում ընտրություններ կեղծելը արդեն իսկ շրջված էջ է, որին այլևս վերադարձ չի լինելու եւ ուզում եմ ասել, որ դրա երաշխավորը ոչ թե որևէ կառավարություն է, ոչ թե որևէ կուսակցություն է, ոչ թե որևէ իշխանություն է, այլ դրա երաշխավորը Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է, ով ի վերջո 30-ամյա անկախության պետականության ընթացքում ճշգրտել է եւ ճշգրտում է իր նպատակակետերը եւ իր նպատակակետը անկախ ինքնիշխան ուժեղ պետությունում ազատ եւ ստեղծագործ կյանքով ապրելու տեսլականն է, ազատ եւ երջանիկ կյանքով ապրելու տեսլականը եւ ուզում եմ նաեւ ընդգծել, որ մարտի 1-ը այն մասին է, թե ինչպես ենք մենք օգտագործում այն ժամանակը, որը մենք ունենք որպես պետություն, որը մենք ունենք որպես անկախ երկիր։ Մարտի 1-ին, հետագայում նաև 2020 թվականի սեպտեմբերին ըստ էության արտահայտվեցին այն վատնված ժամանակները, որոնք պիտի մենք օգտագործեինք պետություն, ինստիտուտներ, անկախություն, ինքնիշխանություն, բարեկեցություն եւ տնտեսություն կառուցելու համար։ Ես ուզում եմ, որ մենք հենց այս իմաստով դիտարկենք մարտի 1-ը, որովհետեւ մարտի 1-ը ոչ թե պատճառ է, այլ հետևանք։ Մեր բոլոր պրոբլեմները ոչ թե պատճառ են, այլ հետևանք, հետևանք են մեր ինչ որտեղ անգործության, ինչ որտեղ չափից ավելի մեծ կոմպրոմիսների գնալու, չափից ավելի մեծ հանդուրժողականություն ցուցաբերելու շատ երևույթների նկատմամբ։ Եվ մարտի 1-ի այս հուշարձանը մեզ համար պետք է տեսանելի վկայություն լինի այն մասին, թե ինչով ենք մենք զբաղված ամեն օր, ինչ ենք մենք կառուցում վաղվա համար, որովհետև այսօրը, այսօր է որպես երեկվա հետևանք, վաղը այսօր է լինելու էլի որպես երեկվա հետևանք, եւ հետեւաբար վաղը կառուցվում է այսօր, եւ ամեն օր մեզնից յուրաքանչյուրն է կառուցում այդ վաղվա օրը, եւ մարտի 1-ի զոհերը ընդհանրապես մեր անկախության եւ ինքնիշխանության, մեր քաղաքացիական իրավունքների, մեր ժողովրդավարության համար ընկած մեր բոլոր եղբայրների օրինակը մեզ պիտի անընդհատ պարտադրի վերադառնալ այս հարցին։ Իսկ ինչն ենք մենք անում, իսկ ինչ ենք մենք ճիշտ անում, իսկ ինչ ենք մենք սխալ անում, իսկ որտեղ է, որ մենք համոզված ենք, որ ճշմարիտ ենք ընկալում իրականությունը, իսկ որտեղ ենք մենք համոզված, ինչքանով ենք մենք համոզված, որ լավ ենք ճանաչում այն իրականություն, այն միջավայր, այն պայմանները,
այն process-ները, որ տեղի են ունենում մեզանում եւ մեր շուրջ։ Ես ուզում եմ մարտի 1-ի զոհված մեր եղբայրների հիշատակը ոգեկոչելով հարգանքի եւ խոնարհումի տուրք մատուցել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին որպես հավաքականություն եւ յուրաքանչյուրին առանձին-առանձին, նրանք, որ այսօր Հայաստանի Հանրապետության պետականության, ինքնիշխանության, անկախության եւ ապագայի երաշխավորն են, եւ մենք պիտի ամեն ինչ անենք, եւ մենք ամեն ինչ կանենք, որպեսզի մենք արժանի լինենք մարտի 1-ի մեր զոհերին, 44-օրյա պատերազմի մեր զոհերին, սեպտեմբերյան ագրեսիայի, Արցախի առաջին պատերազմի զոհերին, հայրենիքի համար, ազատության համար, օրինականության համար, ինքնիշխանության համար, իրենց կյանքը տված մեր բոլոր քաղաքացիներին, բայց եւ նաեւ պիտի հիշենք մեր նպատակը, մեր վերջնական նպատակը այն է, որ մենք ինքնիշխանության համար, անկախության համար, ժողովրդավարության, իրավունքի եւ ազատության համար ոչ թե անընդհատ զոհվելու, այլ այդ ամեն ինչը ապրելու, այդ ամեն ինչով ապրելու, մեր հայրենիքը, մեր պետությունը զարգացնելու եւ շենացնելու տրամաբանության մեջ հայտնվենք, որովհետեւ բավ են զոհերը, որովհետև մեր նպատակակետը ապրելու ժամանակն է, եւ այսօրը հենց դա է խորհրդանշում։ Շնորհակալ եմ։ Ինչ չպետք է գա, քոչանաց երժական ռեժիմը չպետք է գա։ Պարոն Փաշինյան, մարտի 1-ը ինչու չբացահայտվեց։ Մարտի 1-ի բացահայտումը կապված ինչ կասեք, պարոն Փաշինյան։ Դուք հայտարարում եք, որ բացահայտված է մարտի 1-ը։ Այո, իհարկե մարտի 1-ը բացահայտված է, բայց մեղավորները դեռևս պատահում են։ Ինչո՞ւ, պարոն Փաշինյան։ Ամենատարբեր պատճառներով, այդ թվում ձեզ հայտնի իրավական մի շարք որոշումներով, բայց նաև ձեզ ասեմ, որ այն, որ միջև մարտի 1-ի մարդասպանները հայտնաբերված չեն, դա չի նշանակում, որ այդպես չի լինի։ Ընդհանրապես լինում են այդպիսի դեպքեր, մանավանդ գիտեք, ամենամեծ խնդիրը հետևյալն է, կամ մեծ խնդիրներից մեկը, որ նաև քրական գործի վարույթներով հիմնավորվել ապացուցվել է, որ նախաքննությունը 2008 թվականի մարտի 1-ից անմիջապես հետո ոչ միայն ամբողջ ջանքերը չի գործադրել, որպեսզի տեղի ունեցած հանցագործությունը բացահայտվի, այլև բոլոր հնարավոր ջանքերը գործադրվել են, որպեսզի բացահայտումը կամ դժվար լինի, կամ անհնար դառնա։ Ես ձեզ մի դրվակ հիշեցնեմ միայն, որ օրինակ այստեղից հավաքված պարկուչները հետագայում քրական գործի շրջանակներում փոխվել են, եղած իրական պարկուչները փոխարինվել են այլ պարկուչներով, եւ այսպիսի բազմաթիվ դեպքեր պատկերացնել կարելի է, թե այս ամեն ինչը
ինչ հետևանքներ է բերում, բայց դա կապ չունի մեր իմ ամենայն դեպքում, այնքանով որքանով ես կարող եմ դիրքորոշում արտահայտել իրավապահ մարմինների վերաբերյալ, իմ դիրքորոշումն այն է, որ լիարժեք եւ ամբողջական մենք պետք է հասնենք բացահայտմանը, եւ դա մեր օրակարգից դուրս չի եկել, դուրս չի գա։ Այդպես ինչ համոզման եք հայտարարում, որ բացահայտված է։ Չէ, ես հիմա էլ եմ համոզման հայտարարում, որ բացահայտված է։ Եվ դուք գիտեք, որ քրեական գործը եղել դատավարությունն է եղել, դատակրնությունն է եղել, այդ քրեական գործը դե կարճվեց իրավական մեկնաբանությունների վերումով, որը այլ հարթության խնդիր է։ Այսինքն, երբ որ ես ասում եմ բացահայտված է, ես նկատի ունեմ իրականությունը, ինչ քայլերի, ինչ հերթականություն է տեղի ունեցել։ Ի վերջո եկեք բան չանենք, չմոռանանք, որ քրեական գործի շրջանակներում ինչեր է պարզվել։ Պարզվել է, որ ջոկատներ են կազմվել, պարզվել է, որ ապօրինի վճարումներ են արվել, պարզվել է, որ դա արվել է բանակի հովանու ներքո։ Եվ այլ պատասխանատուներ։ Այո, պատասխանատուները, հիմնական պատասխանատուները դատարանում էին, բայց հայտնի հանգամանքների պայմաններում նրանք փորձ է արվում այնպես անել, որ նրանք ես չեմ ուզում հիմա կներեք, ես ուղղակի չեմ ուզում, որ մեկնաբանեմ իրավական ան բողոքարկելի որոշումներ։ Որոշումը կայացված բոլորս պետք է ընդունենք դիտություն, բայց ես հիմա այլ եմ ասում, որ բացի համանդրական դատարանի որոշումը, այդ թվում համանդրական եւ այն որոշումները, որոնք բողոքարկելի չեն, բայց այն որ մենք արդարացվել են, նշանակում է սանդուղում է դե գիտեք, հիմա ես չեմ ուզի ձեզ այդ իրավական քննարկման մեջ մտնել, որովհետև խոսքը այնտեղ բոլորովին ուրիշ բանի մասին է, բայց որ մարտի 1-ը բացահայտված է, առնվազն միջև կատարողների մակարդակ բացահայտված է, այսինքն բուն կատարողները հայտնի չեն, իսկ մնացած շղթաները ո՞նց են աշխատել, իհարկե բացահայտված։ Պարոն վարչապետ, այդ համատեքստում ամբողջ հանրությունը կարելի ասել համարում է բացահայտված, գիտեն ովքեր են մեղավորները, մոտ ապագայում հնարավոր է այդ ամբողջը բացահայտված արդեն ներկայացվի հանրությանը։ Ես այդ հարցերին կներեք, դրանք այդ հարցերին ես չէ, որ պետք է պատասխանեմ, ես արդեն ասացի, որ իմ դիրքորոշումն այն է, որ այո, այդ ամենը պետք է բացահայտվի, բայց դա արդեն մեր իրավապահ մարմինների խնդիրն է, իրենք պետք է այդ խնդիրը լուծեն։ Значит.